Հունիսի 28-ին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն անցկացրել է խորհրդակցություն, որին մասնակցել է գերատեսչության, զինված ուժերի և գլխավոր շտաբի ղեկավար կազմը, ինչպես նաև զորամիավորումների հրամանատարական կազմը տեսակապի միջոցով։ Քննարկվել են զինված ուժերում կարգապահական խնդիրներին վերաբերող մի շարք հարցեր, մասնավորապես սմարթֆոն տիպի բջջային հեռախոսների կիրառման արգելքի վերաբերյալ հրամանների կատարումը, վերջին շրջանում հաճախակիացած զինծառայողների մասնակցությամբ ավտովթարների կանխմանը միտված քայլերի իրականացումը։ Սուրեն Պապիկյանը խիստ հանձնարարականները տվել նշված խնդիրները ուշադրության կենտրոնում պահելու և ողջամիտ ժամկետում կատարած աշխատանքների և դրանց արդյունքների մասին զեկուցելու վերաբերյալ։ Զեկույցներով հանդես են եկել նաև առաջնագծում ամրաշինական աշխատանքների իրականացման պատասխանատուները։ Նախարարը հանձնարարել է գործուն քայլեր ձեռնարկել աշխատանքները պատշաճ որակով և սահմանված ժամկետներում կատարելու ուղղությամբ։